չի, ամբողջ աշխարհում բավականին երկար ժամանակ զարգացած երկրներում ընդունված է եղել լուսաբանել ամեն ինչ։ Եվ մեր մոտ դա նորություն է այն առումով, որ առաջներում ընդունված չի եղել լայն շրջանակներով մեկնաբանել այդ տիպի երևույթները սոցիալական կյանքում բարդ և ոչ դրական երևույթները։ Հիմա ուղղակի դա լուսաբանվում է, նույնիսկ ավելին ասեմ, ոնց որ լրատվական աղբյուրները մրցակցեն իրար հետ, թե ով ավելի շատ վատ բաներ կհաղորդի։ Եվ միջառը դա միայն Հայաստանին չի բնորոշ, այլ բնորոշը ընդհանրապես ժամանակակից մարդկության երևի զարգացման է։ Մի բան պետք է մենք լավ գիտակցենք, որ ընդհանրապես յուրաքանչյուր մարդու հասարակության վարկը պայմանավորված չի որևէ մեկ գործոնով, այլ կան բազմատեսակ գործոններ։ Այստեղ և դաստիարակությունն է, որը վերջի տարիներին բավականին փոփոխվել է և չի ասի թուլացել է կամ ուժեղացել է, փոխվել է ուղղակի։ Եվ ասեմ ձեզ, որ դա կրթական համակարգն է, որտեղ որ կան բավականին թերություններ կապված նրա հետ, որ առաջնային դերը ոչ թե ինքը մարդն է իր պահանջներով, իր ցանկություններով, իր ձգտումներով, այլ ինչ-որ օրենքներ, ինչ-որ ընդունված կանոններ, մարդը ոնց որ երկրորդական բան լինի։ Իմիջիայլոց ասեմ, որ հայերից բնորոշ է ծայրահեղությունը։ Մենք բավականին արագ կարողանում ենք լավ ընդօրինակել ծայրահեղ բաներ, որտեղ մեր ազգային հատկության մեջ, քանի որ մենք հուզական ազգ ենք, բավականին շուտ կարողանում ենք ընդօրինակել և լավ է և վատը։ Ցավոք սրտի վատը ավելի արագ է ընդօրինակվում։ Բացի դրանից կա մի կարևոր հանգամանք, որը ինձ թվում է էլի էստեղ շատ մեծ նշանակություն ունի, որ իրոք մարդը իր ձգտումներով, ցանկություններով առաջնային տեղը չի գրավում։ Եվ այս առումով շատ մեծ նշանակություն ունի, տեսեք, օրինակ Երևանում և Հայաստանում դա լավ երևում է, մեքենաները ավելի կարևոր են, քան մարդը։ Մեքենան կարող է բարձրանալ և մարդկանց անցնելու վայրերին կանգնել, մարդկանց անարմար լինի, և դա նորմալ է համարվում, ամբողջ ցավը նրանում է, որ մենք դրա հետ համակերպվել ենք արդեն, և համարվում է նորմալ դա, այլ սա է շատ վատ, որովհետև այն հասարակությունում, որտեղ որ մարդը առաջնային դեր չի ունենում, այդ հասարակությունում շատ բարդ կյանք է տեղի ունենում, շատ հեշտ է բացասական բաները արտահայտել, և մարդիկ կան, որոնք օգտվում են լավ, և դա կարող է բիզնես լինել, բիզնեսի աղբյուր լինել, դա կարող է վարվելաձև լինել, ստացում է հետևյալ բանը։ Միջառը ասեմ, որ տրանսպորտը, մեքենաները շատ ցուցադրական են մարդու համար, ազգի համար։ Դուք տեսեք ինչ հետաքրքիր բան է, բոլորը ծանոթ եք հավանական են, այն վարորդները, որոնք խախտումով են քշում, ավելի արագ են տեղացնում, քան այն վարորդները, որոնք կարմնով են քշում։ Պատկերացնենք ինչքան պարադոքս բան է, էլի դա փաստորը։ Եվ դա խոսում է նրա մասին, որ մարդը երկրորդական է, օրենքն է կարևոր, ինչ-որ սովորույթն է կարևոր, բայց ոչ թե մարդը իրերիցան, մարդու կշիրը և գինը բավականին կչացել է, բավականին կչացել է։ Խնդրում եմ չզարմանաք, բայց ինձ թվում է, որ մենք շատ լուրջ հարց ենք ուզում քննարկել, չգիտեմ մենք պատրաստ ենք թե չէ դրան, շատ լուրջ հարց ենք բարձրացնում բարոյականության, ոգեղենության, ազգի կուլտուրայի, ամեն մեկիս կուլտուրայի մասին։ Բանը նրանումն է, որ մարդու կարողությունները, մտավոր կարողությունները այնքան ավելի զարգացած են, որ մենք միշտ կարող ենք շրջանցել օրենքները, որոնք կար, որտեղ օրենքները միջինացված են, ուրիշ բան է այդ օրենքները, որ հետևի կատարելությունը, ինչ կլինի, այս է, այս կնելի նորից անպատժելության հարցն է։ Եվ ես ձեզ ասեմ, այստեղ ուրիշ մի կարևոր հարց կա, կադրային քաղաքականության հարցը։